Եթերում մշակութային ազդագիրն է, բարև ձեզ։ Նախորդ շաբաթվա մշակութային անցուդարձի հիմնական առանցքը ոսկեց Իրան միջազգային կինոփառատոնն էր։ Ինչպես միշտ, փառատոնի ծրագիրը բազմազան էր՝ ֆիլմերի ցուցադրություններ, մրցութային և արտամրցութային ծրագրեր, վարպետության դասեր, կինոաշխարհի հայտնի ներկայացուցիչների հետ հանդիպումներ։ Ժակլին Բիսեթը ոսկեց Իրանի պատվավոր հյուր։ Վարպետության դասեր են անցկացնում սերբ կինոռեժիսոր Ժելիմիր Ժիլնիկը և իրանցի դերասան Հոմայուն Էրշադին։ Կինոռեժիսոր Աբաս Քիարոստամին նաև պոետ լուսանկարիչ և գեղանկարիչ։ Ալբերտ Հակոբյանի գեղանկարները որպես ինքնախոստովանություն։ Մեր այս թողարկման ընթացքում որոշ մանրամասներ կներկայացնենք ոսկեց Իրան կինոփառատոնի ընթացքից։ Ամեն տարվա պես այս տարի ևս ոսկեց Իրան կինոփառատոնի շրջանակում հայտնի ռեժիսորները վարպետության դասեր անցկացրին ֆիլմարտադրությամբ հետաքրքրվողների համար։ Փառատոնի հետահայաց ցուցադրությունների ծրագրում այս տարի սերբ կինոռեժիսոր Ժելիմիր Ժիլնիկի ֆիլմերն էին։ Մեր թղթակիցը երիտասարդ այլ կինոսերների հետ մասնակցել է սերբ կինոռեժիսորի հետ հանդիպմանը։ Ոսկեց Իրան կինոփառատոնի հետահայաց ցուցադրությունների ծրագրում այս տարի սերբ կինոռեժիսոր Ժելիմիր Ժիլնիկի ֆիլմերն են։ Ռեժիսորը Երևանում վարպետության դաս անցկացրեց՝ գիսելով իր կեսդարյա փորձը ֆիլմարտադրությամբ հետաքրքրվողների հետ։ Մինչ դասախոսությունն սկսել, ռեժիսորը խորհուրդ տվեց անպայման դիտել ոսկեց Իրան կինոփառատոնի ծրագրում այս տարի ընդգրկված ֆիլմերը, նշելով, որ ռեժիսորի համար ֆիլմ դիտելը նույնքան կարևոր է, որքան նկարչի համար պատկերասրահ գնալը կամ գրողի համար ընթերցելը։ Հիմնվելով ձեր զգացմունքների, ձեր սրտի, ռիթմի և հետաքրքրությունների վրա, դրանք համադրելով արդեն գոյություն ունեցող արվեստի գործերի հետ, դուք կկերտեք ձեր սեփական ձեռագիրը։ Ժիլնիկը խոսեց վավերագրական ֆիլմի համար թեմա ընտրելու նրբությունների ու այն մասին, թե ինչպես կարելի է փոքր բյուջեով ֆիլմեր նկարել, նկատելով, որ այսօր դա շատ ավելի հեշտ է անել, քան երբ ինքներ կինոյի աշխարհում իր առաջին քայլերն անում։ We all the time saying, when we have been young, the time was much more interesting. Մենք ասում ենք, երբ մենք էինք երիտասարդ, ժամանակները ավելի հետաքրքիր էին, թեմաները հետաքրքիր էին, ֆիլմարտադրությունն էլ ավելի հաջողված էր, քան այսօր։ Ես ձեզ մի բան կասեմ, դուք ավելի հետաքրքիր պատմական պահ եք ապրում, որը, այո, հեշտ չէ, պարզ չէ, շատ ավելի բարդ է, բայց միևնույն ժամանակ դուք հնարավորություններ և ազատություն ունեք, նոր հաղորդակցական գործիքներ ունեք և ձեր ինքնարտահայտվելու հնարավորությունները 10 անգամ ավելի մեծ են, քան երբ ես էի ձեր տարիքին։ Իր առաջին ֆիլմը Ժիլնիկը նկարել է 1967 թվականին։ Երկու տարի անց կինոաշխարհը խոսեց նրա մասին, երբ 1969-ին էկրան բարձրացավ «Հյուսիսային խռովություն» ֆիլմը։ Ժապավենը ներկայացնում էր 1968 թվականին Բելգրադի ուսանողական ցույցերը։ What was my feeling when I entered cinematography? Ինչ էի զգում ես, երբ մուտք էի գործում կինոմատոգրաֆիա։ Առաջին հերթին զգացողություն ունեի, որ էկրանը աշխարհին նայող բաց պատուհան է, և դա այնքան մեծ ձգողականություն ունի, որ մտածեցի, ես պետք է փորձեմ ինչ-որ կերպ դրա մաս կազմել։ Միևնույն ժամանակ մտածում էի, որ ես ապրում եմ մի հասարակությունում, որտեղ էկրանին արժանի շատ պատմություններ կան։ Այս ֆիլմը վավերացրեց Եվրոպայի պատմության անհանգիստ ժամանակները և հիմք դարձավ Ժիլնիկի վաղ գործեր լիամետրաժ ֆիլմի համար։ Ժիլնիկը համարվում է «Սև ալիք» շարժման ներկայացուցիչ։ Դա մի շարժում է հարավսլավական կինոմատոգրաֆիայում, որին բնորոշ են սոցիալական խնդիրների վերհանումը, սյուժեի ներկայացման ոչ ավանդական ձևերը, հետաքրքիր զարգացումները, սուր, երբեմն սև հումորը։ Այստեղ ես հասկացա, թե որքան ուժ է պարունակում վավերագրական կինոն, ի հեճուկս այն բանի, որ այն կարճ է։ Վավերագրական կինոն իրականում մեծ ներդրում է պատմության մեջ, ասում է ռեժիսորը։ Ժիլնիկը խոսեց նաև նկարահանման հրապարակում աշխատանքային հարաբերությունների, հերոսներ ընտրելու նրբության, աշխատանքային գործընթացը ճիշտ կազմակերպելու մասին։ Ժելիմիր Ժիլնիկը, խոսելով մեր օրերում մշակույթին հատկացված դերի մասին, ափսոսանք հայտնեց, որ այսօր չկան պրոֆեսիոնալ արվեստաբանական հանդեսներ, որոնք կային նախկինում։ Հանդիպման ավարտին ներկաները հնարավորություն ունեցան հարցեր ուղղել ռեժիսորին,
Իսկ նույն օրը երեկոյան ներկա գտնվել նրա ֆիլմերի հետահայաց ցուցադրությանը։ Աստղիկ Հակոբյան, Գևորգ Ավաքյան, Մշակութային ազդագիր։Ոսկե գլոբուսի եւ հեղինակավոր այլ մրցանակների արժանացած տասնյակ ֆիլմերում նկարահանված այսօր արդեն 72-ամյա դերասանուհի Ժակլին Բիսեթը ոսկեց Իրան միջազգային 13-րդ կինոփառատոնի պատվավոր հյուրերից էր։ Հուլիսի 13-ին Ֆրանսուա Տրյուֆոյի ամերիկյան գիշեր ֆիլմով սկսվեց նրա ֆիլմերի հետահայաց ցուցադրությունը։ Մեկ օր անց տեղի ունեցավ նաև դերասանուհու Մամուլի ասուլիսը։ Իսկ փառատոնի փակման հանդիսավոր արարողության ժամանակ Ժակլին Բիսեթին հանձնվեց փառատոնի ամենաբարձր պարգևը՝ Փարաջանովյան թալերը։ Առանց ավելորդ պաթոսի և հանդիսավորության համաշխարհային կինոյի աստղ ֆրանսիացի դերասանուհի Ժակլին Բիսեթը ողջունելով ներկաներին շարժվեց դեպի Մոսկվա կինոթատրոն։ Կինոթատրոնի կարմիր դահլիճում տեղի ունեցավ կինոաստղի խաղացած ֆիլմերի հետահայաց ցուցադրության բացումը։ Ամերիկյան գիշեր ֆիլմից առաջ դերասանուհին իր ողջույնի խոսքն ասաց հանդիսատեսին։ Մասնավորապես նշեց, որ այս ֆիլմը մեծ դեր է ունեցել իր կյանքում։ Այս ֆիլմը միաժամանակ և դրամատիկ է, և կատակերգական, և աբսուրդային, սամարդկային հարաբերությունների մասին պատմող լավ ֆիլմի օրինակ է, նշեց Ժակլին Բիսեթը։ Ամերիկյան գիշերը Ֆրանսուա Տրյուֆոյի լավագույն գործերից է։ Այն իր գաղափարներին նվիրված ռեժիսորի մասին է, որը ֆիլմը ավարտին հասցնելու համար պետք է հաղթահարի դերասանական կազմի ու նկարահանող խմբի անձնական ու մասնագիտական ճգնաժամերը։ Մամլո ասուլիսի ընթացքում դերասանուհին պատմեց իր արմատների մասին։ Ծնվել է 1944 թվականին Անգլիայում, ուր երկրորդ աշխարհամարտի ժամանակ իր կիսով չափ անգլուհի և կիսով չափ ֆրանսուհի մայրը Փարիզից Լամանշի նեղուց նահանջող զորքի հետ հեծանիվով է հասել։ Պատանեկության և երիտասարդության տարիներին Ժակլինը փորձել է հաղթահարել բնածին ամաչ կոտությունը։ Դերասանուհու կարծիքով կինոյի հաջողության գրավականը լավ սցենարն է։ Հին ասացված կա. Եթե թղթի վրա չկա, էկրանի վրա էլ չկա, ու դա իսկապես ճիշտ է ասված, ասում է դերասանուհին։ Վերջին տարիներին Ժակլին Բիսեթն ապրում է Լոս Անջելեսում։ Հայաստանի մասին շատ է լսել իր ամերիկա բնակ հայ ընկերներից և որոշել է անպայման բացահայտել Հայաստանը։ Ես ապրում եմ Լոս Անջելեսում, այնտեղ շատ հայեր կան, շատ անգամներ նրանց հետ զրուցել եմ Հայաստանի մասին։ Երբ նրանց ասացի, որ Հայաստան եմ գալիս, նրանք անչափ ուրախացան, աչքերը փայլեցին։ Դերասանուհին անկեղծորեն նշեց, որ հետահայաց ցուցադրության համար ընտրած ֆիլմերից այնքան էլ գոհ չէ։ Կուզեր, որ ավելի թարմ ֆիլմեր ցուցադրվեին։ Ոսկե ծիրանին ցուցադրվեցին նաև Ժակլին Բիսեթի «Սպանություն արևելյան ճեպընթացում» և «Բուլիթ» ֆիլմերը։ Մարինե Քոչարյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Հայաստանում, Եվրոպայում, Մերձավոր Արևելքում և բազմաթիվ այլ երկրներում ցուցադրված ժամանակակից աբստրակցիոնիստ Ալբերտ Հակոբյանն ամիսներ առաջ նկարահանվել էր ռեժիսոր-օպերատոր Սուրեն Տեր Գրիգորյանի նկարիչը հեռուստատեսային ֆիլմաշարում։ Սուրեն Տեր Գրիգորյանի ինքնախոստովանություն ֆիլմը Ոսկե ծիրանի շրջանակում ցուցադրվեց Երևանյան կինոէկրաններին։ Իսկ Գեղագիտության ազգային կենտրոնում բացվեց Ալբերտ Հակոբյանի ինքնախոստովանություն խորագրով գեղանկարչական աշխատանքների անհատական ցուցահանդեսը։ Դա շատ առաջ էր, ծննդից էլ առաջ։ Օրեր շարունակ անձրև էր գալիս, երկար ու վարար մեծ կաթիլներով։ Ինքնախոստովանություն ֆիլմը ստեղծվել է Ալբերտ Հակոբյանի համանուն էսեի մոտիվներով։ Զարմանալի զուգադիպությամբ նույն օրերին և ֆիլմը էկրան բարձրացավ և անհատական ցուցահանդեսը բացվեց։ Ասես երկու իրականության արտացոլում լինի կյանքիս նույն փուլում, ասում է նկարիչը։ Մարդը միշտ դա խոստովանելու կարիք ունի, բայց ամենալավ խոստովանելը, որ մարդը ինքն իրան է խոստովանում, չէ, ինքը իրան միշտ ինվենտարիզացիա պիտի ընթարկի, պիտի իրա մեջ եղած է ինքը միշտ դասավորված լինի, չէ՞, տունը դասավորում ես, քո մեջ էլ դասավորես, որ տեղ բացես նոր բաների, երբ որ տեղ ես բացում, նոր բաներ գալիս են։ Ալբերտ Հակոբյանի առաջին անհատական ցուցահանդեսը կազմակերպվել է 1989 թվականին։ Նրա աշխատանքները տեղ են գտել ժամանակակից արվեստի թանգարանի, Հայաստանի ազգային պատկերասրահի, Մայրաթոր Սուրբեջմիածնի Խրիմյան թանգարանի հավաքածուներում, ինչպես նաև Հայաստանի մշակույթի նախարարության ֆոնդում։
իմ գործն եմ անում այնպես, ինչպես քարտաշն է քարը տաշում, ասում է նկարիչը։ Այս նոր գեղանկարչական շարքն ամբողջությամբ կարելի է դիտարկել որպես հեղինակի ինքնախոստովանություն, միևնույն ժամանակ ամեն ստեղծագործություն առանձին պատմություն է, առանձին նովել, առանձին հայացք։ Ալբերտի գործերը եւ Ալբերտին անհնար է չսիրել։ Ամենապոզիտիվ մարդն է եւ իր գործերն էլ բոլորը պոզիտիվ։ Ժողովրդական նկարիչ Ռոբերտ Էլիբեկյանը համոզված է, որ աբստրակցիոնիզմը հայ իրականության մեջ բնականոն զարգացում է ապրել, չի սանձվել կամ ենթարկվել խորհրդային խիստ վերահսկողության։ Նա ավագ ընկերոջ հոգացությամբ մշտապես հետևում է Ալբերտ Հակոբյանի ստեղծագործական ընթացքին եւ ամեն անգամ ուրախություն ապրում նոր ցուցահանդեսի առիթով։ Ամեն մի ցուցահանդեսը Ալբերտ Հակոբյանի ինձ համար ուրախություն է եւ ընթացք է, եւ տեսնում եմ իր ճանապարհը, եւ Աստված տա մեզ բոլորիս երկար կյանք, որ մենք վայելենք իր ապագա ցուցահանդեսները։ Սովորական ընտանիքից սերած պարզ ապրելաձև ունեցող նկարչի համար հեշտ չի եղել իր ճանապարհը հարթել մայրաքաղաքում։ Երբ արվեստագետ ընկերները դրվատանքի խոսքեր են ասում նրա արվեստի վերաբերյալ, համեստորեն լռում է։ Ավելի լավ է ինձ նկարներով ճանաչեն, ասում է նկարիչը։ Նրա մեծագույն ցանկությունն է, որ իր նկարները մարդկանց ներհայեցողության մղեն և ստիպեն բարյանալ։ Լիանա Չիչակյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Հուլիսի 12-ին Դալան ցուցասրահում բացվեց Իրանցի անվանի ռեժիսոր Աբաս Քիարոստամիի լուսանկարների ցուցահանդեսը ճանապարհ խորագրով։ Այն նվիրվեց ռեժիսորի հիշատակին, որը վերջերս կյանքից հեռացել։ Համաշխարհային կինոն ու ոսկե ծիրան նորերս կորցրին լավագույն բարեկամ Իրանցի ռեժիսոր Աբաս Քիարոստամիին։ Նա կինոփառատոնի կողքին էր հիմնադրման առաջին տարիներից։ Ոսկե ծիրանի արտամրցութային ծրագրում այս տարի իրականացվում է Իրանցի լեգենդար ռեժիսորի լուսանկարների ցուցահանդես և ֆիլմերի հետահայաց ցուցադրություններ։ Կինոյից բացի Քիարոստամին տարված էր պոեզիայով, լուսանկարչությամբ, երաժշտությամբ, գեղանկարչությամբ և գրաֆիկայով։ Ես ցանկանում էի միաձուլվել բնության հետ, որը կանչում և տանում էր ինձ իր մոտ, բայց ուզում էի տպավորությունները սկսել նաև ուրիշների հետ, ահա թե ինչու սկսեցի լուսանկարել, ասում էր Աբաս Քիարոստամին։ Հայաստան այցելելիս միշտ լուսանկարել է բնությունն ու ճարտարապետական կառույցները։ Մենք շատ մտերմացանք, ես նրան տարա Սանահին, Օձուն, Սամոսավանք, այդ տեղերը, որտեղ նկարահանվել է Սայատնովան, նրան շատ հետաքրքիր էր։ Հետո իր ցուցահանդեսը բացվեց պատկերասրահում և ինքը գործերը նվիրեց փաստորեն ինձ և մեր հանգարանին, այսքան տարի այդ գործերը մեզ մոտ են։ Ճանապարհ խորագրով լուսանկարների ցուցահանդեսը ռեժիսորի հայաստանյան լուսանկարների մի փոքրիկ մասն է միայն։ Իրանցի ռեժիսորն իրեն ինչ-որ չափով հայ էր համարում, քանի որ մեծացել էր Թեհրանի հայաբնակ թաղամասում, ասում էր, որ հայերն ու հայկական բնությունն իրեն խաղաղություն են հաղորդում։ Հայկական կինոն միշտ պետք է նրան հիշի, որտեղ նա մեծագույն բարեկամն էր Ոսկե ծիրանի։ Նա ոչ մի եվրոպական փառատոնի չէր գնում, ոչ մի ամերիկյան փառատոնի չէր գնում, բայց Ոսկե ծիրանը եկել է 4 անգամ։ Ոչ միայն ֆիլմերով, ոչ միայն որպես անդամ մասնակից, այլ նաև վարպետության դասերով, այլ նաև իր դպրոցով, նաև հանդերձ, մեր դպրոցի հետ համատեղ դասեր անցկացնելով, նա մեզ հետ կա թողել։ Աբաս Քիարոստամին կինոյում սկսել է աշխատել 1960-ական թվականներից, նա գերադասում էր աշխատել ոչ պրոֆեսիոնալ դերասանների հետ բնական միջավայրում։ 2001 թվականից Քիարոստամին փոքրիկ կինոխցիկով էր աշխատում։ Վավերացված Պաճեն ֆիլմը Իրանից դուրս նրա առաջին աշխատանքն է։ 1969 թվականին ընկերոջ հետ հիմնել է երեխաների և երիտասարդների մտավոր զարգացման ինստիտուտի կինեմատոգրաֆիայի բաժինը։ Քիարոստամին Կաննի կինոփառատոնի պատմության մեջ Իրանցի առաջին ռեժիսորն է, որի Բալի համը ֆիլմը 1997 թվականին արժանացել է Ոսկե արմավենի գլխավոր մրցանակի, իսկ 1999-ին Վենետիկի կինոփառատոնում ստացել է միանգամից 4, այդ թվում ժյուրիի հատուկ մրցանակը։ Նա համարվում է իրանական կինոյի նոր ալիքի առաջամարտիկը։ Մարի Խաչատրյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։
Ոսկե Ծիրան կինոփառատոնի շրջանակում վարպետության դասեր է վարել նաև իրանցի դերասան Հոմայուն Էրշադին։ Հանդիպումների ժամանակ դերասանը ներկայացրել է իր ստեղծագործական կյանքի մանրամասները և ժամանակակից դերասանական արվեստի վերաբերյալ իր մոտեցումները։ Իրանցի դերասանը նկարահանվել է նաև Արցախյան ազատամարտի մասին պատմող Ջիվան Ավետիսյանի «Վերջին բնակիչը» ֆիլմում, որի պրեմիերան տեղի ունեցավ հուլիսի 12-ին Ոսկե Ծիրան կինոփառատոնի շրջանակում։ Հոմայուն Էրշադին հայտնի է դերասան դառնալու իր պատմությամբ։ 1970 թվականին Իտալիայում ստացել է ճարտարապետի որակավորում և միայն 90-ականների կեսին, արդեն 50 տարեկան հասակում, ճակատագրական մի հանդիպում լիովին փոխել է նրա կյանքը։ Այսօր արդեն հայտնի դերասանը պատմում է. «Ամեն ինչ փոխվեց, երբ կանգնեցի կարմիր լույսի տակ և մի ռեժիսոր ինձ առաջարկեց ֆիլմում նկարահանվել»։ Այդ ռեժիսորն Աբաս Քյարոստամին էր, որը իր ֆիլմերում հաճախ էր ոչ պրոֆեսիոնալ դերասաններ ներգրավում։ Սակայն նրանցից միայն Հոմայունն էր, ով շարունակել է դերասանի կարիերան և թողել է ճարտարապետի իր մասնագիտությունը։ «Երբ ճարտարապետ էի, մտքերս թղթին պետք է հանձնեի, իսկ դերասան դառնալուց հետո մտքերս պիտի խոսքի վերածեի. Բարդ էր, ինձ համար զգացմունք արտահայտելը դժվար էր, բայց իմ վարպետը Քյարոստամին ինձ շատ օգնեց այդ հարցում. Նա ասաց, եթե որևէ բան սխալ ստացվի, մեղքը ոչ թե քոնն է, այլ իմը»։ Այդպես նա մեծ ինքնավստահությունն է շնչեց ինձ, իսկ ինքնավստահությունը դերասանի հաջողության գրավականներից է։ Հոմայուն Էրշադիի մարմնավորած առաջին դերը «Բալի համը» ֆիլմի բադիի կերպարն է եղել։ Ֆիլմը 1997 թվականին Կաննում ոսկե արմավենու է արժանացել և բադիի կերպարից հետո Էրշադիին սկսել են դերեր առաջարկել։ Այսօր արդեն դերասանը խաղացել է 40 լիամետրաժ, 10 կարճամետրաժ ֆիլմերում, մի քանի թատերական ներկայացումներում։ Չունենալով դերասանի կրթություն, ես հասկացա, որ չպետք է խաղամ, այլ պետք է ինքս դառնամ այդ կերպարը», ասում է դերասանը։ Հոմայուն Էրշադին պատմում է, որ հատկապես Քյարոստամիի ֆիլմերում նրա խաղի մեծ մասը եղել է իմպրովիզ, և անգամ որոշ վրիպումներ օգտագործվել են իշխ ֆիլմի։ «Քյարոստամին իմ վարպետն էր, բայց ինձ բոլորովին դժվար չէ այլ ռեժիսորների հետ աշխատելը. Ես նույնիսկ դեբյուտանտ ռեժիսորների հետ եմ աշխատում. Նախ հետաքրքիր է, հետո էլ երբ կարողանում եմ օգնել, որ նկարեն իրենց առաջին ֆիլմը, մեծ հաճույք եմ ստանում»։ Ռեժիսորները Էրշադին այսօր նկարահանում են իմաստուն արևելքցու կերպարներում։ Վերջին տարիների նրա հոլիվուդյան ամենահայտնի կերպարը Ալիի դերն է «Օթապարուկ թռցնողը» ֆիլմում, որը 2010-ին նկարահանվել է աֆղանստանցի հայտնի գրող Խալեդ Հոսեյնի համանուն վեպի հիման վրա։ Հոմայուն Էրշադին Հայաստանում նկարահանվել է Արցախյան ազատամարտի մասին պատմող Ջիվան Ավետիսյանի «Վերջին բնակիչը» ֆիլմում, որի պրեմիերան տեղի ունեցավ Ոսկե Ծիրան կինոփառատոնի շրջանակում։ Մարինե Քոչարյան, Վռամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Արդեն 13-րդ անգամ ուղիղ մեկ շաբաթ Երևանն ապրեց և շնչեց կինոյով։ Ավարտվեց Ոսկե Ծիրան 13-րդ միջազգային կինոփառատոնը։ Հայտնի են մրցանակակիր ֆիլմերը։ Հաղթողների անունները հայտարարվեցին փառատոնի փակման հանդիսության ընթացքում։ Ոսկե Ծիրան կինոփառատոնի հյուրերն ու կինոսերները 7 օր անց հավաքվեցին նույն վայրում։ Փառատոնի փակմանը Շառլ Ազնավուրի հրապարակը դարձյալ մարդաշատ էր։ Մինչ փակման հանդիսությունը Մոսկվա կինոթատրոնի սրահներում երևանցիները, մայրաքաղաքի հյուրերը, լրագրողներն ու կինոքննադատները իրենց համար լավագույն ֆիլմերն էին առանձնացնում, քննարկում, խոսում այն մասին, թե ինչով առանձնացավ Ոսկե Ծիրանն այս տարի։ Իսկ այս տարի շատերի կարծիքով առավել զգացմունքային էր, թերևս որովհետև նվիրված էր մեր երկրի անկախության տարեդարձին և ծրագրում շատ էին հայկական ֆիլմերը։ Քանակը մեծանում է, բայց դա ինձ չի բավարարում, որովհետև ես ավելի կգերադասեի, որ 1-2 ֆիլմ լիներ ընդամենը, բայց որակը բարձր լիներ։ Քաղաքականությունը հանդեպ կինոարտադրություն պետք է փոխվի։ Եթե դա չփոխվեց, մենք 10 տարի հետո էլ լավ ֆիլմ չենք ունենա։ Ֆիլմ, որը որ արժանի կլինի ցուցադրել դրսում։ Այս հարցերը նաև փառատոնի վերջին օրը կլոր սեղանի թեմա դարձան։ Ռեժիսորները, կինոքննադատները փառատոնի փակումից առաջ հավաքվել էին նոր ժամանակների հայկական կինոյի վերաբերյալ իրենց հուզող հարցերը տալու, կարծիքներ փոխանակելու։ Չնայած նոր ֆիլմերի, չնայած հետաքրքիր դեբյուտների, որ մենք միշտ փորձում ենք ներկայացնել, մենք
հայցում ենք մեր կինոյից ավելի խորեն կալումը մեր ժամանակների և ավելի ձևաչափի մեջ ավելի միջազգային լինելը։ Մինչ մրցութային ծրագրերի հաղթողներին հայտարարելը, ավանդույթի համաձայն կինոփառատոնի փակմանը շնորվեցին նախ հատուկ մրցանակները։ Փարաջանովյան Թալերն այս տարի ստացավ Ոսկե Ծիրանի հատուկ հյուրը, հարաճանաչ կինոդերասանուհի Ժակլին Բիսեթը։ Դերասանուհին շնորհակալություն հայտնեց հրավերի և Հայաստանը բացահայտելու հնարավորության համար։ Ես առիթ ունեցա մի քանի բան տեսնել այս օրերին։ Եղա Գառնիում, տեսա հին քաղաքակրթության և քրիստոնեության այդ համադրումը։ Գիտեք, ես հասկանում եմ, որ իրականում շատ բաներ ունեմ այստեղ տեսնելու։ Ես անպայման ինձ հետ կտանեմ Հայաստանի ուղեցույցը և կուսումնասիրեմ այն։ Հայկական կինոյի զարգացման գործում ունեցած ավանդի համար Մշակույթի նախարարության ոսկե մեդալով պարգևատրվեցին գերմանացի ռեժիսոր, օպերատոր Ֆրեդ Քելեմանը, կինոգետ և արվեստաբան Կիրիլ Ռազլոգովը և Վառնայի կինոփառատոնի հիմնադիր և գեղարվեստական ղեկավար Ալեքսանդր Գրոզևը։ Հրանտ Մաթևոսյանի անվան մրցանակը լավագույն սցենարի համար ստացավ Դավիթ Սաֆարյանը 28:94 տեղական ժամանակով ժապավենի համար։ Դավիթ Սաֆարյանը ստացավ նաև հայկական համայնապատկեր ազգային մրցույթի ժյուրիի հատուկ հիշատակում մրցանակը։ Հայկական համայնապատկերի մյուս երեք մրցանակակիրները Աննա Արևշատյանը, Արնո Խայաջանյանը և Վիգեն Արմենյանն էին։ Ֆրանսահայ Արնո Խայաջանյանի ֆիլմի սցենարի հիմքում հայոց ցեղասպանության մասին հեղինակի ընտանիքի հիշողություններն են։ Այս ֆիլմով ես ուզում էի ցույց տալ, որ 15 թվականի ցեղասպանության ժամանակ նաև մարդասիրական շատ դրսևորումներ են եղել։ Ինձ համար կարևոր էր խոսել այն մասին, որ Անատոլիայում գտնվել են մարդիկ, որ փրկել են իմ նախատատին և նախապապին։ Միջազգային վավերագրական ֆիլմերի անվանակարգում Ոսկե և Արծաթե Ծիրան ստացան համապատասխանաբար Եվգենի Գրիգորևը Ձախ Ափի Հանդիման և Եժի Սլատկովսկին Դոն Ժուան ֆիլմերի համար։ Ժյուրիի հատուկ հիշատակում մրցանակը ստացավ բրազիլացի ռեժիսոր Մարկուս Պրադուն Մանուկը ֆիլմի համար։ Միջազգային խաղարկային մրցույթի հաղթողներին հայտարարեց փառատոնի ժյուրիի նախագահը։ Մինչ գլխավոր մրցանակակիրներին անդրադառնալը, Տիգրան Մանսուրյանը նշեց, որ Ոսկե Ծիրանի ժյուրիի կազմում լինելը հետաքրքիր փորձառություն էր իր համար։ Ես իմ աշխատակիցների հետ, իմ բարեկամների հետ մշտական հարաբերության մեջ լինելու համար պետք է իրենց հետ նույն հյուրանոցում ապրեի։ Եվ ես մի շատ հատ ամեն օր հյուրանոցից դուրս էի գալիս հայտնվելու իմ հարազատ քաղաքում, դա անսովոր մի փորձ էր։ Բացի այդ, ուրեմն նաև կինոն այս փառատոնը ինձ նվիրեց հրաշալի արվեստագետներ, մեծ անհատականություններ, իրար հարստացրինք այս ընթացքում ոչ միայն այն կինոներով, որ այստեղ ապրեցինք, կինոներով, որոնց հետ ապրեցինք, այլ նաև իրենց ացյալով, իրենց փորձով, իրենց երկրի ունեցած մշակութային արժեքներով, որոնց մասին մենք խոսում, զրուցում էինք։ Ոսկե Ծիրանը շնորվեց խորվատ կինոռեժիսոր Բրանկո Շմիտին, Վալերի անունները կինոժապավենի համար։ Ռեժիսորը անկեղծորեն զարմացավ։ Կարծում էի, այսպիսի փառատոնները երիտասարդ տաղանդներին բացահայտելու համար են։ Իսկ ես, ինչպես տեսնում եք, արդեն վաղուց երիտասարդ չեմ, կատակեց նա։ Ապշում, հիանում և կորցնում ես քեզ այն գեղեցկության առաջ, որ այս ռեժիսորն ստեղծել է, հաղթող ֆիլմի մասին ասաց Տիգրան Մանսուրյանը։ Բրանկո Շմիտը ստացավ նաև Ֆիֆրեսի ժյուրիի հատուկ մրցանակը։ Ցանկացած հեղինակի համար մեծ պատիվ է, երբ մասնագետները, քննադատները, լրագրողները համարում են, որ դու լավ գործ ես արել։ Շնորհակալ եմ բոլորիդ և հույս ունեմ, որ մյուս տարի իմ նոր ֆիլմով կգամ այս փառատոնին, որը մեկ ամսից սկսում եմ նկարել։ Արծաթե Ծիրանը և Էկումենիկ ժյուրիի հատուկ մրցանակը շնորվեց իրանցի ռեժիսոր Սեյեդ Հադի Մոհաղեղի «Անմահը» ֆիլմին։ Ռեժիսորի այս աշխատանքը պատմում է մի մարդու մասին, ով իրեն մեղավոր է զգում իր ընտանիքի անդամների մահվան համար և ինքնասպանության տարբեր ձևեր է մտածում։ Կարծում եմ, այս ֆիլմը լավագույնս ցույց է տալիս, թե ինչ հարաբերություններ ունեն կրոնը և բարոյականությունը, և հուսով եմ, այն դիտելով ավելի լավ ապագայի մասին կմտածեք, մրցանակն ստանալիս ասաց ռեժիսորը։ Ժյուրիի հատուկ հիշատակում մրցանակն այս անվանակարգում ստացավ
Իգլիկա Տրիֆոնովան, մի քանի երկրների համատեղ արտադրության դատախազը, դատապաշտպանը, հարի և որդին կինոժապավենի համար։ Այս տարի առաջին անգամ Ոսկե Ծիրանի շրջանակում հանձնվեց փառատոնի նախագահի հատուկ մրցանակը։ Այն ստացավ ռուսաստանաբնակ ռեժիսոր Աննա Մելիքյանը «Սիրո մասին» ֆիլմի համար։ Այս փառատոնն ինձ համար հատուկ է։ 2004-ին ես այստեղ եկա առաջին անգամ։ Դա առաջին Ոսկե Ծիրանն էր, ես եկել էի իմ առաջին ֆիլմով։ Այս տարի այստեղ ցուցադրվեց արդեն իմ 4-րդ ֆիլմը։ Ես վստահ եմ, որ վերջին անգամ չեմ այստեղ։ Մենք այս փառատոնի հետ մեծանում ենք եւ ինչպես երևում է, միասին ենք ծերանալու։ Լավ ավանդույթ է։ Մրցանակների հանձնման արարողությունից հետո ցուցադրվեց Ոսկե Ծիրանի փակման ֆիլմը Ժան-Պիեր եւ Լյուկ Դարդենների անծանոթուհին, որի գլխավոր դերակատարը Ժակլին Բիսետն է։ Աստղիկ Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Հուլիսի 16-ին Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարար Հասմիկ Պողոսյանն աշխատանքային այցով մեկնել էր Գեղարքունիքի մարզ։ Մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Գարիկ Բադալյանի ուղեկցությամբ նախարարը եղել է Գավառում, Վարդենիսում, Ծովինար և Շորժա համայնքներում։ Անցյալ տարի այս օրերին Գեղարքունիք կատարած իր հերթական այցելության ժամանակ մշակույթի նախարարը եղել էր մարզի այլ համայնքներում, մասնավորապես Լիճկի Կիկլոպյան ամրոց հուշարձանային համալիրում, երկրագիտական թանգարանում։ Այս անգամ այցը Հասմիկ Պողոսյանը սկսել է Գավառի պետական համալսարանի Վարշամ Ավետյանի անվան պատմագիտական թանգարանից։ Գավառի պետական համալսարանի պատմագիտական թանգարանը հիմնվել է 2011 թվականին։ Շուրջ 1500-ի հասնող ցուցանմուշները ողջ կյանքի ընթացքում հավաքել եւ համալսարանին է նվիրել համալսարանի դասախոս հնագետ Վարշամ Ավետյանը։ Եզակի այս նմուշները հայտնաբերվել են Եղեգնաձորի քարհանքերի ստորին շերտերից եւ վկայում են, որ դեռ անհիշելի ժամանակներում մեր տարածքը ջրով է ծածկված եղել։ Ցորենի 5000 տարվա հնության այս նմուշն էլ վկայում է, որ հայկական լեռնաշխարն է մշակաբույսերից ցորենի հայրենիքը, ասում է համալսարանի ռեկտոր Ռուզաննա Հակոբյանը։ Ունենք օրինակ Տրոյի զինվորի թուրը, որ նվեր ենք ստացել ու պահպանում ենք շատ մեծ հոգածությամբ։ Ունենք Անդրանիկ Ճաղարյանի ստեղծած դիմականդակը, որը Վեճաշենցի առաջնորդի կինոյի դիմականդակն է։ Դուք կարող եք տեսնել տարբեր ծիսական եւ հավատալիքների հետ կապված իրեր, մասունքներ, որոնք բոլորը գեղեցիկ ցուցադրված են թանգարանում։ Թանգարանում ներկայացված են նաեւ համալսարանի հիմնադրման եւ ներկայացման պատմությունը, Գավառի պետական համալսարանի հիմնադիր ռեկտոր Հրանտ Հակոբյանի բեղուն գործունեությունը եւ գիտական ժառանգությունը։ Գեղարքունիքի մարզը հարուստ է հնագիտական եւ պատմամշակութային արժեքներով, ասաց Հասմիկ Պողոսյանը, սակայն համակողմանի ավելի լայն ուսումնասիրության կարիք ունի այս տարածաշրջանը։ Նախարարը շատ հրախուսելի համարեց, որ բուհն ունի նման թանգարան, որը հանդես է գալիս պատմագիտական, հնագիտական, հայրենաճանաչողական առաքելությամբ եւ առաջարկեց ապագայում հնագիտական ուղղվածություն տալ բուհի պատմության ֆակուլտետին։ Հասմիկ Պողոսյանը աշխատանքային խմբի հետ այցելեց Գավառում կառուցվող Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկական թատրոնի շինհրապարակ և ծանոթացավ շինարարական աշխատանքների ընթացքին։ Շենքը գտնվում էր վթարային վիճակում և հետագա շահագործումը արդեն անթույլատրել էր։ Շինարարությունը լայն թափով ընթանում է, շինարարներից գոհ ենք, տեսնում ենք ամեն օր մեր աչքի առաջ այս գեղեցիկ հաստատությունը կառուցվում է։ Գավառի Լևոն Քալանթարի անվան պետական դրամատիկական թատրոնի շենքը կառուցվում է քաղաքի կենտրոնական հրապարակում, թատրոնի հին շենքի տարածքում։ Շինարարական աշխատանքներն իրականացնում են Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից տրամադրված միջոցներով, եւ ըստ նախատեսվածի շենքը շահագործման կհանձնվի մինչև տարեվերջ։ Հասմիկ Պողոսյանը եղավ Վարդենիս քաղաքի Մհեր Մկրտչյանի անվան մշակույթի պալատում։ Այստեղ են տեղակայված Վարդենիսի քաղաքային եւ մանկական գրադարանները։ Հիմնանորոգված մշակույթի կենտրոնի մանկական գրադարանային ֆոնդը ավելի քան 43,000 կտոր գրականությամբ պահպանվում է լավագույն պայմաններում։ Իսկ քաղաքային գրադարանը 2014 թվականին ստացել է հանրային կարգավիճակ, մասամբ վերազինվելով անհրաժեշտ մասնագիտական գույքով, տեխնիկայով և ինտերնետ կապով։ Գրադարանավարների ներկայացրած մերժված գրականության ցանկի հիման վրա նախարար Հասմիկ Պողոսյանը խոստացավ առաջիկայում հաստատությունը համալրել պահանջված գեղարվեստական և մասնագիտական գրականությամբ համակարգիչներով, իսկ աշնանը կազմակերպել վերապատրաստման դասընթացներ գրադարանի աշխատողների համար։ Հաշվի առնելով Վարդենիսի մշակույթի կենտրոնի լավագույն պայմանները, նախարարը Վարդենիսի քաղաքապետ Վոլոդիա Խլոյանի հետ քննարկեց առաջիկայում այստեղ պետական ծրագրով մշակութային միջոցառում կազմակերպելու հնարավորությունները։
Հաջորդ կանգառը Վարդենիկ և Ծովինար համայնքների տարածքում տեղակայված պատանի երկրապահների ուսումնամարզական ճամբարն էր։ Հասմիկ Պողոսյանը ճամբարի պետի և դաստիարակների ու այլ պատասխանատուների ուղեկցությամբ շրջեց ուսումնական խմբերում, ծանոթացավ ճամբարականների առօրյային կենցաղային պայմաններին։ Հպարտ եմ, որ հանձին ձեզ պատանի երկրապահների այսպիսի սերունդ է հավաքված այստեղ, ճամբարականներին ուղված ողջույնի խոսքում ասաց նախարարը։ Մշակույթի նախարարը Գեղարքունիկ կատարած այցի ավարտին ներկա գտնվեց Շորժագյուղի հարակի ծափին անցկացվող Հուսո Արագաստ 2016 հեղինակային երգի համահայկական երկրորդ փառատոնի փակման գալա համերգին։ Արդեն երկրորդ տարին է, որ այստեղ հավաքվում ենք։ Ուրեմն փառատոնի հիմնական իմաստը այն է, որ մենք մի քիչ ապակենտրոնացնենք մշակութային կյանքը, եւ քանի որ ամառային ժամանակահատվածում հրաշալի հնարավորություն ունենք, այս հնարավորությունը բաց չթողնենք բոլոր հեղինակ կատարողներին հավաքել մեկ վայր։ Հուսո Արագաստ 2016 հեղինակային երգի համահայկական փառատոնը կազմակերպել են Սիվիլ Արտ մշակութային հասարակական կազմակերպությունը և Բարդ ակումբ ստեղծագործական միավորումը Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության աջակցությամբ։ Փառատոնի նպատակն է հեղինակային երգի և պոեզիայի ավանդույթների պահպանումը, զարգացումը հեղինակային երգի ժանրում, լավագույն երգերի պրոպագանդումը։ Սողդաշտեից ոսկե ասկեր, մեր կիլիկյան մար երկով, մեր պապերի կարով երկով։ Սա մեր եթերաշրջանի ամփոփիչ թողարկումներ։ Մշակութային ամռան ամենակարևոր իրողություններին կարող եք հետևել առանձին լրահոսով։ Մշակութային ազդագիրը եթեր կվերադառնա Աշնանը։ Մինչ հանդիպում։